Hallelujah. Hallelujah, Jesus. Surpes du surpes. Մենք բարձրացնում ենք մեր ձայները Տեր իմ Աստված եւ խնդրում ենք, որ դու դաս այսօր միանանք երկնքին Տեր։ Գալիս ենք քո գահի առաջ եւ ասում ենք ես Surpes. Surpes, surpes, surpes. Surpes Isus, surpes. Hallelujah. Teg Astված, ամենակալ surpes, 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 surpes. Բացացրած ձեռքերից սիրելիս եւ գոչիր եւ ասա որ սուրբ անա, հալելույա։ Ամենակալ Աստված, պես surpes, surpes, surpes. Տեր իմ Աստված, surpes. Չկա մեկը քեզ նման Հիսուս, դու surpes. Արդար ես, ճշմարիտ, հալելույա։ Կենդանի Աստվածն ես մեր, հալելույա։ Մենք եկել ենք քո առաջ Տեր իմ Աստված փառաբանելու, երկրպագելու քեզ Տեր, որտեղ դու արժանի ես Տեր։ Եվ ես խնդրում եմ Տեր իմ Աստված, որպեսզի ինձ հիմա քո սուրբ ներկայությունը բերես ամեն մեկի կյանքի մեջ Տեր, որ լցնես մեզ Տեր իմ Աստված քո ուրախությամբ եւ քո խաղաղությամբ Տեր ջան։ Ես խնդրում եմ այսօրվա օրվա համար Տեր, որ ով որ այսօր կնայի Տեր, ով որ կլսի Տեր իմ Աստված, թող անի այնինչ որ քո կամքն է Տեր ջան։ Թող չլինենք միայն լսողներ, այլ կատարողներ Տեր ջան, որտեղ դու ես արդար Աստվածը մեր։ Եվ դու այսօր եկել ես Տեր իմ Աստված օրհնելու մեզ, օրհնելու քո ժողովուրդը, որտեղ ամեն բան քեզանով եղավ եւ առանց ոչ մի բան առանց քեզ չեղավ Տեր ջան։ Եվ հիմա ինչ էլ որ մենք ունենք, թող լինի քեզանով Տեր ջան եւ միայն քեզանով, որտեղ դու արժանի ես Տեր եւ մենք խոնարհվում ենք այսօր քո առջև եւ բերում ենք մեր անձերը Տեր քեզ, հալելույա, եւ ասում ենք Տեր, վերցրա մեզ քո սուրբ ձեռքերի մեջ եւ օրհնելով օրհնի Տեր ջան։ Ես խնդրում եմ Սուրբ Հոգի ջան, որպեսզի այսօր դու բացես ամեն մեկի սիրտը Տեր, լցնես ամեն մեկին Տեր իմ Աստված քո զորավոր խոսքով Տեր, այն խոսքը որ պտուղ կբերի մեր կյանքերում Տեր ջան, ուղղակի երկնքից եւ լցրամ ես Տեր ջան, որտեղ մենք սպասում ենք երկնայինին Տեր, եւ դու ես ասել որ մենք փնտրենք երկնքինը Տեր, եւ այնինչ որ մեզ պետք է այստեղ կտրվի մեզ Տեր ջան։ Եվ այսօր մենք մեր հայացքը ուղղում ենք դեպի քեզ Հիսուս եւ ասում ենք սուրբ ես, սուրբ ես, սուրբ ես, սուրբ ես։ Չկա մեկը քեզ նման Տերերի Տեր, սուրբ Աստված, հալելույա, դու սուրբ ես, դու արժանի ես, հալելույա, դու ես Տերերի Տերը եւ թագավորների թագավորը, դու ես մեր Աստվածը, որի վրա մենք հուսացել ենք Տեր, մենք հավատում ենք քեզ։ Մենք սիրում ենք քեզ Հիսուս եւ մեր սրտերը Տեր բաց են քո համար Տեր ջան։ Եկ, թող եկեղեցին ասի, եկ Տեր, եկ եւ լցրա մեզ Տեր, եկ եւ առաջնորդիր մեզ Տեր, եկ Տեր, սպասում ենք քեզ, մեծ սպասումներով սպասում ենք քեզ Տեր, օրհնիր քո ժողովրդին Տեր, քո հրաշքներով Տեր, լցրա մեզ Տեր ջան։ Եվ քո սուրբ ներկայությունն է մրճակում ամեն մեկի կյանքի վրա Հիսուսի անունով, հալելույա, ամեն։ Ողջունում եմ ձեզ սիրելիներս մեր Տեր Հիսուս Քրիստոսի զորավոր անունով եւ օրհնում եմ քեզ քո ընտանիքը եւ իր օրհնված այսօր, որտեղ մենք ունենք ճանապարհ անցնելու եւ այդ ճանապարհը մեր Տեր Հիսուս Քրիստոսի հետ լինելու, հալելույա։ Եվ ես հավատում եմ, որ այսօր դու կլինես օրհնված, որտեղ այն խոսքը, որ երկնքից տրված այսօր մեզ ընդունելու, դա կբերի մեր կյանքերի մեծ փոփոխություն, հալելույա։ Եվ ես ուզում եմ, որպեսզի դու ամուր լինես այսօր, բացես քո սիրտը Տիրոջ առջև, բացես քո ականջները նրա խոսքի համար, որտեղ խոսքը ունի զորություն, եւ այդ խոսքը թող քո կյանքի մեջ բերի այն մեծ փոփոխությունները, որ մեր Տեր Քրիստոս ուզում է մեր կյանքերում, հալելույա։ Եվ այսօր ես ուզում եմ կիսվեմ քո հետ մի խոսքի մասին, հալելույա, որ մենք պետք է միշտ արթուն լինենք, կանգնած լինենք հավատքում, հալելույա, եւ երբեք չտխրենք եւ չմտածենք, որ մենք ինքներս մեզ ինչ որ բան կարող ենք անել։ Ես ասեմ քեզ սիրելիս, առանց Հիսուսի մենք ոչինչ չենք կարող անել, բայց Քրիստոսի հետ ամեն բան կարող ենք, հալելույա։
որտեղ Աստված հավատարիմ է եւ նա ում որ կանչել է նրան բարձրացնում է, նրան էլ պահում է։ Եվ ես հավատացած եմ սիրելի Աստծո ժողովուրդ, որ դու այսօր Տիրոջ հովանու տակ ես եւ այդ հովանին կպաշտպանի քեզ ամեն տեսակի նեղություններից, հալելույա։ Որտեղ ես տեսնում եմ Քրիստոսին տեսնում եմ բարձրերում, հալելույա, նա բարձրերում նստած է եւ նա հսկում է, նրա աչքի առջև ամեն բան կատարվում, հալելույա։ Եվ աշխարհում չկա մի բան, որ Աստված չիմանա, չկա մի ծածուկ, չկա մի գաղտնի բան, որ մեր Տերը չիմանա։ Եվ այս ամենը ինչ որ այսօր կատարվում է, Տերը տեղյակ է։ Բայց Տերը ունի խոսք, նա ասել է, երբ որ դուք նեղություն քաշեք, ես ձեր հետ եմ, հալելույա, որպեսզի ձեզ հանեմ եւ այն լայնարձակ տեղերը տանեմ, որտեղ որ դուք կգտնեք այն մեծ արոտները, որ ես ձեր համար պատրաստել եմ։ Իսկ Տիրոջ մեջ կա բժշկություն, Տիրոջ մեջ կա ազատագրություն, Տիրոջ մեջ կա արդարություն եւ սրբություն։ Եվ ես ուզում եմ, որպեսզի դու այսօր քո ամբողջ սիրտդ բացես Տիրոջ առջև եւ հրավիրես նրան քո կյանքիդ մեջ եւ ասես. ես ուզում եմ Տեր, որ դու լինես իմ առաջնորդը, դու լինես Տեր իմ Աստված, իմ Տերն ու Փրկիչը, հալելույա։ Եվ ես քեզ եմ հուսացած, հալելույա։ Գիտես սիրելիս, եթե դու այսօր հույսը դրել ես Աստծո վրա, դու երբեք չես ամաչի։ Հալելույա։ Որտեղ Աստված ասել է, որ իրեն հավատացողները երբեք չեն ամաչելու։ Գիտեք սիրելիներս, այսօր շատ կարևոր է, որ մենք հավատքով կանգնենք, հռչակենք Տիրոջ արյան պաշտպանությունը մեր կյանքերի վրա։ Եթե մենք այսօր կարողանանք այդ ամենը ըմբռնենք եւ այդ ամենը վերցնենք մեր կյանքերի մեջ, հավատքով ընդունենք Աստծո խոսքը, ապա ես հավատացած եմ, որ հենց այսօր ամեն չար բան կհեռանա քո կյանքից եւ դու կլինես ազատ մտածելու, ազատ քայլելու եւ ազատ ամեն ինչից, հալելույա։ Որտեղ այսօր մենք տեսնում ենք այն վախը, որ պատել է երկիրը, բայց Աստծո խոսքը ասում է, Աստծո սիրո մեջ վախ չկա։ Եթե մենք այսօր սիրո մեջ ենք բնակվում, ապա այդ վախը մեզ չի էլ կարա մոտենա, որտեղ մենք հեռու ենք վախից, հալելույա։ Մենք պաշտպանված ենք վախից, որտեղ սերն է մեր մեջ, որտեղ այդ սերը արտահայտվում է մեր միջով։ Եվ ես ուզում եմ, եթե մինչև հիմա քո մեջ այդ սերը չի արտահայտվել, ես հավատում եմ, որ Աստված այսօր կտա այդ սերը քո կյանքի մեջ, որպես դու սիրով վարվես եւ չարը հեռացնես քեզանից, հալելույա։ Որտեղ երբեք վախը չի մոտենա քեզ, եթե դու ամբողջությամբ հավատում ես Տիրոջը, հալելույա։ Որտեղ գիտեք շատ ժամանակ մարդիկ մտածում են, որ այսօր կա փրկություն աշխարհի մեջ, կարող է ինչ-որ բան, ինչ-որ դեղեր, ինչ-որ բաներ փրկի մարդու կյանքը, բայց ես քեզ ասեմ, եթե Տերը չպահի, զուր ամեն բան, հալելույա։ Եվ այսօր մեր կյանքերը ծածկված են Քրիստոսում։ Եվ այսօր մենք փափագում ենք երկնքին, փափագում ենք Տիրոջ հետ լինելուն։ Եվ այդ ամենը Տիրոջից տրվում է իր եկեղեցուն, հալելույա։ Նա տալիս է այն հնարավորությունը մեզ, որպեսզի մենք սպասենք այն երկնային կառուցված տներին, որ Աստված կառուցել է մեզ համար եւ պատրաստել է այնտեղ, որտեղ մենք հավիտյան նրա հետ պետք է ապրենք, հալելույա։ Որտեղ այս կյանքը ժամանակավոր է եւ ինչ էլ որ պատահում է մեր հետ, սա անցողիկ է, հալելույա, որտեղ ամեն ժամանակ մենք տեսնում ենք, որ ժողովուրդը շատ ժամանակ հանդիպում էր դժվարությունների, բայց նրանք դժվարությունները չէին կարողանում անցնել, որտեղ պարտվում էին առանց Աստծո։ Երբ որ նրանք Աստծո առաջնորդությունը չէին ընդունում եւ Աստծո խոսքը չէին ընդունում, նրանք պարտվում էին։ Բայց երբ որ նրանց առաջնորդը միշտ դառնում էր Աստված, նրանք հաղթանակով դուրս էին գալի։ Հալելույա։ Եվ Աստված ինքն էր ասում, որ ինքն է իր ժողովրդի համար պատերազմողը, հալելույա։ Եվ այսօր սիրելիներս, մենք մեզանով ոչինչ չենք կարող անել, եթե մենք պատերազմ ենք էլ, բայց Աստված չլինի, զուր է մեր պատերազմը։ Բայց երբ որ մեր պատերազմը այն բարի հավատքի պատերազմը, որ մենք վարում ենք այսօր եւ դրա հրամանատարը Աստված է, ապա մենք ամեն բան կարող ենք անել եւ վերջնական նպատակը լինելու է հաղթանակը, Փառք Հիսուսին։ Եվ այսօր շատ կարևոր է, որպես մենք ավելի մոտենանք Աստծուն, ավելի լսենք նրան եւ ավելի հավատարիմ լինենք եւ թույլ չտանք, որ թմրությունը գա, թույլ չտանք, որ մեր մտքերը շեղվեն, որտեղ միտքը պատերազմի դաշտն է, որ սատանան ամեն բան անում է մեր մտքերը շեղելու ճշմարտությունից, մեր մտքերը շեղվի Սուրբ Հոգու գիտես կատարելությունից, հալելույա։
Ռամա Սուրբ ոգին այսօր եկել է, որպեսզի մեզ դարձնեն կատարյալ մարդիկ, ովքեր որ հավատքով կհաղթեն եւ առաջ կգնան, Փառք Հիսուսին։ Դրա համար սիրելիներս այսօր օրն է, եւ ես հավատում եմ, որ մենք շատ ուժեղ կկանգնենք այսօր, կփառաբանենք Տիրոջը, հալելույա, եւ ամեն բան կանենք մեր կյանքերը փրկելու համար, հալելույա։ Եվ իմացեք մի բան, Աստված հետաքրքրված է քո փրկության համար, հալելույա։ Եվ ես հավատում եմ, որ այսօր դու ամեն հին բան, ամեն ինչ որ քո կյանքի մեջ կա, կթողնես եւ կնայես դեպի նպատակը։ Ես ուզում եմ, որ դու բացեք Փիլիպպոս 3-րդ գլուխը, հալելույա։ Փիլիպպեցիների 3-րդ գլուխը, հալելույա, Փառք Հիսուսին։ Եվ 7-րդ խոսքից եմ ուզում կարդամ, բայց ինչ բան, որ ինչ շահ էր, այն վնաս համարեցի Քրիստոսի համար, հալելույա, Փառք Աստծո, ամեն, այն ինչ որ ինչ շահ էր, ես, բայց ամեն ինչ որ ինչ շահ էր, այն վնաս համարեցի Քրիստոսի համար, հալելույա, Փառք Հիսուսին։ Հենց ամեն բաներն էլ վնաս են համարում իմ Տեր Հիսուս Քրիստոսի գերազանց գիտության համար, որի պատճառով ամեն բանից զրկվեցա եւ աղբ եմ համարում, որ Քրիստոսին շահ եմ, հալելույա, Փառք Հիսուսին։ Գիտեք, շատ ժամանակ մենք մտածում ենք մեր շահի համար, բայց Տեր ասում է, որ ես ամեն բան աղբ եմ համարում Քրիստոսին շահելու համար։ Եվ այսօր մեր կյանքերից պետք է թոթափենք աշխարհիկ ամեն բան։ Այն մտածելակերպը, որը մեզ տանում է դեպի աշխարհ, այն մտածելակերպը, որը տանում է դեպի փակուղի, եւ վերցնենք Աստծո գետնական անսահման միտքը Սուրբ Հոգու, որպեսզի կարողանանք անցնենք այն ճանապարհը, որտեղ Աստված պատրաստել է մեր համար այն հզոր արտանակները, որ մենք տեսնելու ենք մեր աչքերով, եւ վայելելու ենք այն ուրախությունը, որ Աստծուց կտրվի մեզ։ Փառք Հիսուսին, հալելույա։ Եվ ասում եմ, ամեն բանից զրկվեցա, որովհետև աղբ եմ համարում, որ Քրիստոսին շահ եմ։ Եթե դու այսօր քո կյանքում կան բաներ, որոնք դու չես թողել, եթե կան ինչ-որ բաներ, որոնք խանգարում են քեզ այսօր, եւ դա պատճառ է հանդիսանում Քրիստոսին չհետևելու, Քրիստոսի կամքը չկատարելուն, ապա այսօր դու աղբ համարի դրան, որպեսզի կարողանաս շահես Քրիստոսին։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Դու կարող ես ասել, ես հավատում եմ Հիսուսին, ես նրա հետևորդն եմ, ես հավատում եմ նա է փրկիչը, հալելույա, բայց այսօր քո կյանքի մեջ չթողնելով այն բացասական բաները, այն բաները, որոնք աշխարհից դեռ քո մեջ կան, այն հին մարդու բնավորությունը, այն հին մարդու արտահայտությունը քո մեջ, դու չես կարող շահես Քրիստոսին, որտեղ Քրիստոսին շահելու համար պետք է սրբանալ, պետք է նրա խոսքի հետևից գնալ, պետք է կատարել նրա կամքը եւ ամեն բան անել, որպեսզի շահել նրան, հալելույա, Փառք Հիսուսին։ Գիտես, այսօր շատ ժամանակ մարդիկ ուրախանում են, երբ որ ինչ-որ բան շահում են, նրանք ցնծում են, հալելույա, որտեղ այդ շահումը ծրի է։ Իսկ այսօր Աստված ծրի մեզ տվել է կյանք, եւ մենք պետք է ուրախանանք, որտեղ Աստված ընտրել է մեզ եւ թույլ է տվել, որ մենք լինենք այդ շահողներից, որ շահենք Քրիստոսին եւ ամեն բան մեր կյանքերից աղբ համարենք, որը խանգարում է նրա հետևելու, հալելույա։ Եվ այսօր շատ կարեւոր է սիրելիս, որ այսօր դու կանգնած լինես այն ժայռի վրա, որ անցնես այն ճանապարհը, որ Աստված պատրաստել է քո համար, հալելույա, Փառք Հիսուսին։ Եվ նրանում գտնվեն, դու ուզում ես, որ Քրիստոսի մեջ մնաս, հալելույա, դրա համար հրաժարվի ամեն բանից եւ մտի Քրիստոսի մեջ, բարի գալուստ այն միջավայր, որտեղ որ Աստված է, հալելույա, Փառք Հիսուսին։ Իսկ եթե դու փախնես եւ մտածես, որ դու կարող ես մենակ ինչ-որ հարցեր լուծես, դու սխալվում ես, սիրելիս, որտեղ առանց Քրիստոսի դու ոչինչ չես կարող լուծես այսօր։ Դրա համար սիրելիս շատ կարևոր է, որ դու այսօր քո հավատարմությունը եւ քո հավատքը արտահայտես առ Աստված, որպեսզի Աստված փառավորվի եւ քո անձը փրկի այս չար աշխարհից, հալելույա։ Եվ ես այսօր փրկված եմ մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Դու կարող ես ձեռքերդ բացատնես ու ասես, ես ունեմ փրկություն մեր Տեր Հիսուս Քրիստոսի զորավոր ձեռքերի մեջ, հալելույա, որտեղ նա ոչինչ չի խնայել իմ փրկության համար, եւ այսօր էլ նա ոչինչ չի խնայում քեզ փրկելու համար։
քեզ բժշկելու եւ քեզ ազատագրելու, միայն պետք է հավատարմություն, պետք է խոնարհություն, պետք է կանգնել եւ ասել. ես հրաժարվում եմ այն ամենից, ինչ որ խանգարում է ինձ Քրիստոսին շահելու։ Հալելույա, փառք Հիսուսին։ Եվ ասում է, եւ նրանում գտնվեն, եւ ոչ թե իմ արդարությունն ունենամ, որ օրենքիցն է։ Հալելույա, դու չես կարա ինքդ քեզ արդարացնես, ասես, օ, ես լավն եմ, ես ամեն բան անում եմ, ես սա չեմ անում, սա չեմ անում, սա չեմ անում, ուրեմն ես արդար եմ։ Գիտես, դե խոսքն ասում է, ոչ թե այն ես եմ արդար, որը գալիս է օրենքից, հալելույա, այլ նայեք արդարությունը ումից է գալիս, եւ ով է արդարացնում մեզ, որտեղ Աբրահամը հավատաց Աստծուն, եւ դա արդարություն համարվեց նրան, եւ արդարը այսօր հավատքով է ապրում։ Եվ ես ուզում եմ, որ այսօր մենք վերցնենք այդ արդարությունը Տիրոջից, այլ ոչ թե մեր գործերից, ոչ թե մենք մեզ արդարացնենք, այլ լինենք արդարացված եւ մեր հավատքը բերենք նրան, որտեղ հավատքը նրանից է, փառք Հիսուսին։ Եվ ասում են, եւ նրանում գտնվեմ, եւ ոչ թե իմ արդարություն ունենամ, որ օրենքիցն է, այլ այն, որ Քրիստոսի հավատքիցն է, այն արդարությունը, որ Աստվածանից է հավատքով, հալելույա։ Դու կարող ես ասես, արդարությունը Աստծուց է տրվում ինձ։ Այն արդարությունը, որ Աստվածանից է գալիս, այն արդարությունը, որ ես լսում եմ, որ Սուրբ Հոգին ասում է, դու արդարացված ես։ Դու արդար ես, որտեղ դու հավատքը պահում ես, որտեղ դու հնասան եւ խոնար ես, որտեղ դու իմ զավակն ես, հալելույա, եւ դու արդարացված ես, որտեղ ես եմ արդարացնում քեզ, եւ դա Տիրոջ խոսքն է, դա աստվածային արդարությունն է, որ երկնքից տրվում է մեր կյանքերի վրա, այլ ոչ թե մեր գործերից, մեզ ինքներս մեզ արդարացնելուց, հալելույա։ Դրա համար մենք չենք կարող ասենք, օ, մենք լավն ենք, մենք սա ենք անում, սա ենք անում, սա ենք անում, ամենակարևորը, որ մենք լինենք արդարացված երկնքից։ Հալելույա։ Իսկ ինչն է ստիպում ասում, որպեսզի նա արդարացնի մեզ, դա մեր հավատարմությունն է, դա մեր հավատքն է, որ մենք պետք է ունենանք մեր արմեր Աստված, հալելույա, փառք Հիսուսին։ Գիտես հավատքը ոնց է դրսևորում, Աբրահամը հավատաց Աստծուն, Նոյը հավատաց Աստծուն, մենք տեսնում ենք այն մարդկանց, ովքեր որ հավատում էին Աստծուն եւ հաղթում էին իրենց կյանքերի մեջ, փառք Հիսուսին, եւ իրենց հետևից էլ տանում էին մի մեծ բանակ, որը որ երբեք չէր պարտվում, որտեղ կար հավատարմություն, կար Աստծո խոսքը եւ Աստված միշտ իր ժողովրդի առջևուց քայլում էր, հալելույա, փառք Հիսուսին։ Եվ այսօր սիրելիներս, եկեղեցու Տերը Հիսուսն է։ Եվ եթե դու այսօր տան մեջ նստած ես, եթե դու այսօր լսում ես, իմացի մի բան, որ եկեղեցու Տերը Հիսուսն է, եւ նա երբեք թույլ չի տա։ Ես քեզ ասում եմ, կգա օրը եւ ամեն բան կքանդվի, եւ այստեղ է, որ մեր հավատքը Աստված ուզում է տեսնի։ Հալելույա։ Նա ուզում է տեսնի, արդյոք մենք հավատում ենք, որ այս ամենը շուտապույտ կանցնի։ Այսօր մենք հավատարիմ ենք աղոթքների մեջ։ Այսօր մենք հավատարիմ ենք Աստծո հետ։ Այսօր մենք տեսնում ենք մեր ապագան, հալելույա։ Այսօր մենք տեսնում ենք Աստծո տեսիքների իրականացումը, հալելույա, որ մենք ամբողջությամբ լինենք լծված, այլ ոչ թե աշխարհիկ հոգսերով, ոչ թե այս միջավայրով, այս դրության մեջ։ Փառք Հիսուսին, մենք տեսնում ենք առաքյալներին բերդերում նստած, նրանք գիտես այդ ծեծերի մեջ, այդ հակառակության մեջ, բայց նրանք երբեք չուրացան Տիրոջը, նրանք չասեցին, չպտրեցին իրենցը, նրանք չգնացին կամպրոմիսի, այլ նրանք հաստատակամ էին իրենց հավատքի մեջ, նրանք հաստատակամ էին տեսիքի մեջ, նրանք հաստատակամ էին այն ճանապարհի մեջ, որը ընտրել էին, հալելույա։ Եվ այսօր Աստված, ես քեզ Աստծուց եմ ասում, այսօր Սուրբ Հոգին իմ մեջ վառում է դա, հալելույա։ Ես քեզ ասում եմ, հաստատակամ եղիր հավատքի մեջ։ Սիրիր Տիրոջը եւ քո անձը դիր նրա համար, ոչ թե մտածի միայն քո կյանքի համար, որտեղ դու քո կյանքը չես կարող փրկես, եթե Տերը չլինի։ Փառք Հիսուսին։
Իմ կյանքս փրկողը, բարձրացած եղել եւ ասա, իմ կյանքը փրկողը, ինձ կյանք տվողը, իմ հոգին պահողը Աստվածը, հալելույա։ Որտեղ գիտեք սիրելիները ժողովի մեջ ասում է եւ հողը հետ կդառնա հողին որ էր, բայց հոգին հետ կդառնա ասում որ տվել էր։ Փառք Հիսուսին։ Եվ այսօր այն հոգին, որը կենթանացած է, այն վերստին ծնունդը, որ ես ստացել եմ Աստծուց, դա ինձ հույս է ներշնչում, դա ինձ բարձրացնում է, որ ես հավատամ եւ լինեմ հավատարիմ Աստծուն, որտեղ ես գիտեմ իմ կյանքը ծածկված է Աստծուց։ Գիտեք, երբ որ Նոյի չարչարանքների ժամանակը եկավ, եւ Նոյը ամեն բան կորցրեց, եւ վերջում էր մարմինը խոցոտվեց եւ նա նստած էր մոխրի վրա, նրա բերանից մի անգամ մի թթուխոս դուրս չեկավ առ Աստված։ Նա հավատարիմ մնաց, նա արդար մնաց, որտեղ նրա արդարությունը գնահատված էր երկնքից։ Փառք Հիսուսին։ Դու տեսար, գիտես, սատանային սատանե Աստված ասում է, դու տեսար իմ արդար հոբին։ Եվ գիտես շատ ժամանակ, բայց նա դիմացավ, հալելույա, նա դիմացավ սիրելիս այդ փորձությանը։ Եվ վերջում կրկնապատիկ օրհնություն ժառանգեց Աստծուց, հալելույա, որտեղ նրա արդարությունը հաստատվեց Աստծուց։ Որտեղ Աստված արդարացրեց նրան, որտեղ նա չմեղանչեց շուրթերով, եւ մենք այսօր իրավունք չունենք մեղանչելու։ Մենք իրավունք չունենք ասել Աստված մեզ թողել է, Աստված մեզ չի թողել, Աստված մեզ հետ է, հալելույա։ Եվ ինչ եմ անում ես այսօր, որպեսզի հաճելի լինեմ Տիրոջը, որպեսզի նրա մեջ գտնվեմ։ Արդյոք վախեցած եմ։ Ես չեմ վախենա, ես չեմ վախենում եւ երբեք չեմ վախենալու, որտեղ Տիրոջ կատարյալ սերը իմ մեջ է։ Եվ Աստծո խոսքն ասում, պահեք առաջի սերը, եւ այդ առաջի սերը կհաղթի աշխարհին։ Հալելույա, որտեղ ես սիրում եմ նրան, ով ինձ արդարացնում է, ես սիրում եւ հավատարիմ եմ նրան, ով ինձ կյանք է տալի, ես գիտեմ, ես համոզված եմ, որ իմ կյանքս ծածկված է նրա մեջ, հալելույա։ Արդյոք դու ունես այդ երկյուղը Տիրոջից։ Հալելույա, եւ եթե դու իմաստության պակաս ունես այսօր, օրնա որ խնդրես Տիրոջից, որ քեզ իմաստություն տա, բայց ես քեզ ասեմ սիրելիս, եթե դու հանգիստ նստած ես եւ ոչ մի բան չես ձեռնարկում, հալելույա, ապա քո կյանքում ոչինչ չի փոխվի։ Բայց երբ որ դու քայլեր ես ձեռնարկում, հավատքի մեջ առաջանալու, դու հնազանդվում, խոնարհվում եւ աղոթում ես, գիտես այսօր շատ հետաքրքիր է, ես նայում էի ու ստացիմ սիրտս, գիտես շատ ուժեղ ցավում էր, հալելույա, որ տեսնում եմ մարդիկ անտարբեր են աղոթքին։ Որն է քրիստոնեության հիմքը, դա աղոթքն է առ Աստված, դա շփումն է մեր Աստծո հետ, ինչքան է ծանր վիճակի մեջ լինես դու, ավելի լավ է 3 րոպե աղոթես, քան թե 3 օր հոգ անես, որտեղ դու քո հոգս անելով ոչինչ չես կարող փոխես, բայց 3 րոպեվա աղոթքը ամեն բան կփոխի։ Փառք Հիսուսին։ Ամբողջ օրը Բաղամի մարգարեները աղոթում էին իրենց կուռքին, բայց ոչ մի պատասխան չէր ստացվում։ Մի փոքր աղոթքը Եղիայի երկնքից կրակ իջեցրեց։ Եղիր հավատարիմ Աստծուն, փնտրիր նրան, ոնց ես դու փնտրում աղոթքի միջոցով։ Եվ այսօր ես քեզ հորդորում եմ սիրելիս, հարավներ աղոթքի մեջ, բարձրացիր աղոթքի մեջ, եղիր հավատարիմ, միացիր, տես աղոթողներ գտիր, եկեղեցում շատ կան աղոթողներ, միացիր նրանց, ժամանակդ հատկացրու աղոթքներին։ Հալելույա։ Որ ճանաչեմ նրան եւ նրա հարության զորությունը եւ նրա չարչարանքի մասնակից լինելը, նրա մահվան կերպարանքից լինելով, հալելույա, փառք Հիսուսին։ Ես պետք է ճանապարհ անցնեմ, ճանաչեմ նրան, ճանաչեմ նրա հարությունը եւ մասնակից լինեմ նրա չարչարանքներին։ Փառք Հիսուսին։ Մենք ուզում ենք առանց ոչ մի բան անելու, առանց հետևելու
ստանանք Աստծո օրհնություններ։ Մենք պետք է գնանք այդ ճանապարհը։ Հալելույա։ Փառք Հիսուսին, որ ճանաչեն, դու ուզում ես ճանաչես։ Եթե դու ուզում ես ձեռքեր բացացած ասա, ուզում եմ ճանաչեմ, հալելույա, քեզ Հիսուս։ Վերջապես եկել է ժամանակը, որ ճանաչենք մեր Տիրոջը, թե ով է նա։ Փառք Հիսուսին, ով ես դու Տեր։ Եվ Աստված կհայտնի ինքին են մեզ։ Եվ շատ ժամանակ նա հայտնեն է մեզ։ Փառք Աստծո։ Նրա հարության զորությունը։ Նրա հարության մեջ կա զորություն, եթե դու հավատում ես։ Եվ այդ զորությունն է, որ այսօր մեզ փրկում է։ Որտեղ գիտենք, որ Աստված մեռելներից նրան հարություն տվեց եւ մահ պարտություն մատնեց։ Որտեղ խոսքն ասում է մահ ուր է քո խայթոցը եւ Հիսուսի հարության զորություն կա ինձ ու քեզ փրկելու։ Փառք Հիսուսին։ Որպեսզի մեռելների հարությանը հասնեն, ոչ են իբր արդեն հասած լինեն, բռնած լինեն, կամ թե արդեն կատարել եղած լինեն, բայց հետևում են, որևից եթե հասնեմ նրան։ Հալելույա։ Նայեք սիրելիներս, ասում եմ, ես դեռ հասած չեմ, բայց հետևում եմ։ Դու հետևում ես նրան։ Դու հետևում ես, որ դառնաս այն մարդը, որը որ կգնա երկինք։ Հարություն։ Փառք Հիսուսին։ Արդեն բռնած եմ կամ արդեն կատարյալ եղածն եմ, բայց հետևում եմ, որևից եթե հասնեմ նրան, ինչ որ էլ հենց Քրիստոս Հիսուսից բռնված եմ։ Մինչև մենք նրանից բռնված չլինենք, մենք չենք կարող հասնենք։ Դու ուզում ես հասնես քո փրկությանը, դու ուզում ես հասնես երկինք, ուրեմն դու այսօր պետք է բռնած լինես Քրիստոսին։ Ես այսօր բռնում եմ քեզ Հիսուս եւ երբեք բաց չեմ թողնի։ Բացացած ձեռքերդ ասա, ես Հիսուս այսօր բռնելու եմ քեզ ու երբեք չեմ թողնելու։ Գիտես Հակոբը բռնեց ասում եւ ասեց՝ «Մինչև չորտնես ինձ չեմ թողնելու քեզ»։ Փառք Հիսուսին։ Գիտեք սիրելիներս, Աստծո խոսքը գրված է մեզ համար, մեր փրկության համար, որպեսզի մենք բռնենք Քրիստոսին եւ երբեք չթողնենք։ Ում ես բռնել դու այսօր։ Ինչն ես բռնել։ Եթե դու բռնված ես քո կյանքից, դու կկորցնես, բայց եթե քո կյանքը դնես Հիսուսի մեջ, դու կգտնես։ Բռնի Քրիստոսին։ Հալելույա։ Եղբայր, ես ինձ անիմացը չեմ համարում, որ հասացնեմ, բայց մեկ բան կա։ Կարաս ասես մի բան կա։ Կամա մենք ինչ-որ բաներ դեռ չենք հասել, բայց մի բան կա։ Հետևի բաները մոռանալով, ասա ինչ որ իմ կյանքում եղել են, ես ուզում եմ մոռանամ։ Հետևի բաները մոռանալով, դեպի առաջի լինողներն եմ նկրտում։ Առաջի լինողները հավատքին եմ հետևում։ Ես հավատում եմ ապագային, ես հավատում եմ օրհնությանը, ես հավատում եմ հարությանը, ես հավատում եմ, որ հասնելու եմ երկնքին, եւ դա իմ միտքը, հալելույա։ Եվ իմ ցանկությունն է բռնել Քրիստոսին եւ նրա հետևից գնալ։ Հալելույա։ Մոռանալով այն հին մարդու կյանքը, հին մտածելակերպը, որը մինչև այսօր տանջել է ինձ։ Ես քեզ ասեմ, մարդու միտքը կարա տանջի իրան,
Բայց Քրիստոսից տրված հոգու միտքը մեզ մկրտում է դեպի վերինները, հալելույա, դեպի ապական, դեպի հաղթանակները, դեպի հարությունը, հալելույա, որ Աստված պատրաստել է իրեն սիրողների համար։ Փառք Հիսուսին։ Հետևում եմ դեպի նպատակը, որն է նպատակը քո սիրելիս։ Դու հետևում ես դեպի նպատակ։ Թե դու անտարբեր ես, ես տեսնում եմ այսօր շատերը անտարբեր են։ Նպատակ չկա, որն է նպատակը մեր, Քրիստոսի հետ լինել, նրա մարմնի մեջ լինել, կատարել նրա կամքը եւ լինել միաբան, հալելույա։ Որպեսզի սատանան պարտվի, որտեղ սատանան սարսափում է միաբանությունից, որտեղ Աստծո խոսքն ասում է, որտեղ երկու երեքը իմ անունով կհավատեն, ես այնտեղ եմ նրանց մեջ։ Եվ նա այսօր սարսափած է, եւ նա չի կարա կանգնեցնի Աստծուն ժողովրդին, նա չի կարա կանգնեցնի եկեղեցին։ Եկեղեցին կա այսօր, հալելույա, լինելու է փառք Հիսուսին։ Մենք չենք վախենալու։ Ես քեզ ասում եմ, մենք չենք վախենալու։ Գիտես, շատ ժամանակ մենք ասել ենք, եթե մեռնեմ էլ կապրեմ ու Տիրոջ գործերը կպատմեմ, բայց մեռնելը որն է, եթե կա ապրել։ Եթե Աստծո խոսքը ասում է, եթե մեռնես էլ կապրես, եթե ասում է, գիտես, մաման շուքին ձորում են գնաս քո հետ է։ Աստված մեր հետ է։ Եվ սա է մեր հավատքը առ Աստված, որը մեզ զորություն է տալի, որը մեզ ուժ է տալի, փառք Հիսուսին։ Գիտես, դու այսօր կարող ես տանը նստած ես։ Դու չգիտես, թե ինչ է կատարվում քո շուրջը, բայց ես քեզ ասեմ, Աստված գիտի։ Աստված նախապես գիտի, թե ինչ է լինելու։ Նա գիտի ապագան։ Սատանան չգիտի, թե վաղը ինչ է լինելու։ Գիտես, երբ որ Իսրայելի վրա եկավ ժանդախտը, երբ որ Սատանան բերեց այդ հիվանդությունը, նա չգիտեր, որ 3 օրվա է, 3 օր հետո այդ ժանդախտը կանգնելու է։ Որտեղ Աստված կանգնեցրեց։ Եվ Աստծո համար աննարանի ոչինչ չկա, որ հենց այսօր Հիսուսի անունով կանգնեցնի այդ ժանդախտը։ Նա պետք է մեզ հավատք, պետք է առաջնորդություն Սուրբ Հոգուց, պետք է հավատարմություն եւ տեսիքի իրականացում, հալելույա։ Փառք Հիսուսին, փառք Հիսուսին։ Գիտես, եթե դու տանը նստած ես, հիմա վեր կաց կանգնի արշանավայել Աստծո առաջ եւ ասա, փառք քեզ Հիսուս, այդ շնորհքի համար, որ դու տվել ես ինձ, դու տվել ես ինձ փրկությունը, հալելույա, եւ ես դրա համար շնորհակալ եմ քեզանից, ոչ թե ես անհոգ եմ, այլ հետևելու եմ քեզ, ես բռնելու եմ քեզ, Տեր իմ Աստված, եւ հետևելու եմ այնտեղ, որ դու կգնաս, հալելույա, փառք Հիսուսին, հետևում եմ դեպի նպատակը, Աստծո վերին կոչումի մրցանակին, Աստծո վերին կոչումի մրցանակին, հետևում եմ, փառք Հիսուսին, Քրիստոս Հիսուսումը, միայն նրա մեջ սիրելիս, միայն Քրիստոսի մեջ, մենք պետք է փտրենք, հալելույա, արդ որոնքս կատարյալ ենք, այս մտածենք, եւ եթե մի բան ուրիշ կերպով մտածեք, այն էլ Աստված կհայտնի ձեզ, կարաս ասես, իմ ուրիշ մտածելակերպը Աստված կփոխի ճիշտ մտածելակերպի, որտեղ Աստված իր հայտնությամբ կուղղի ինձ, եթե ես հետևում եմ նպատակին, Աստված չի թողնի, որ ես շեղվեմ, Աստված ինձ հեռու կպահի չարից, գիտես, լավ ենք ասում հայրների մեջ, որ ասում ենք հեռու պահի մեզ չարից, մի տար մեզ փորձության, փառք Աստծո, թող Տեր ջան քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես էլ երկրիս վրա։ Միայն թե ինչի որ հասանք, նույն կանոնով վարվենք, ինչի որ մենք հասել ենք եկեղեցով, նույն ձև պետք է այսօր վարվենք, մենք հետ չպետք է գնանք, մենք չպետք է լսենք ուրիշների,
Մենք պետք է թույլ չտանք, որ սատանան շշուկով խոսա մեր ականջներին։ Մենք կանգնելու ենք եւ ինչի որ հասել ենք պահելու ենք եւ հավատում եմ որ ավելանալու ենք Փառք Հիսուսին մենք գնալու ենք առաջ եկեղեցին բարձրանալու է եկեղեցիները բարձրանալու են ես քեզ ասում եմ Հիսուսի անունով բոլոր եկեղեցիները Աստծո եկեղեցիները բարձրանալու են Հիսուսի անունով Գիտես եկել է ժամանակը ու մենք աղոթում ենք բոլոր եկեղեցիների համար Մենք աղոթում ենք մեր երկրի համար Մենք աղոթում ենք մեր կառավարության համար Մենք աղոթում ենք չարի դեմ որ լցրել է երկիրը մեր ապականում է մեր երկիրը դրա համար կանգնի Աստծո ժողովուրդ կանգնի բարության որ չարը հեռանա հալելույա Մի խառնվիր մի միացիր նրանց մի գրիր Վատ բաներ Եթե քո դուրն էլ չի գալի մի խոսիր դուր ասում Աստված գիտի հալելույա արեք մեր հավատքը ներդնենք բարիով հաղթենք չարին Գիտես այսօր մենք ինչ-որ մեկը մի բան խոսում է ու դու երբ որ միանում ես նրա խոսակցությանը սխալ խոսակցությանը դու նույնպես մեղք ես գործում ոնց որ նրանք Դու պետք է խոսես այնպես, ինչպես Տերն է ուզում, որ խոսես։ Իսկ Տերն ասում է բարի եղիր, ոչ մեկին, գեշ խոսք մի ասա, թող քո շուրթերից գեշ խոսք դուրս չգա, ոչ մեկի նկատմամբ, ոչ իշխանությունների նկատմամբ, ոչ նրանց նկատմամբ, ովքեր այսօր գիտես մյուս թևում են, ոչ մի թևի մի հարի Հիսուսին։ Եվ աղոթիր եւ նրանց համար Որպեսզի լինես ճշմարիտ Աստծո աչքերի առջև Փառք Հիսուսին Ում հետ ես դու Ես Հիսուսի հետ եմ ով որ Հիսուսի հետ է թող ձեռքերը բարձրացնի ու ասի ես քո հետ եմ Հիսուս ջան Ես քո կողմից եմ Հալելույա Փառք Հիսուսին Միայն թե ինչին որ հասանք, նույն կերպով վարվենք, նույնը մտածենք, հալելույա, գիտես չնենք նմանվող նրանց ովքեր որ կորուսն են գնում, ովքեր խառնում են աշխարհին ու արդեն չեն երևում, մի թող որ խավարը պատի, մի քնի որ խավարը գա, եղիր լույս, եղիր աղ, Իսկ Հիսուսին բռնած խավարը երբեք քեզ չի մոտենա Փառք Հիսուսին Առակացին 3-րդ գլխից եմ ուզում կարդամ հալելույա 10-րդ խոսքից Իմաստության սկիզբը Տիրոջ երկյուղն է եւ ամենասուրբին ճանաչելը հանճար Հալելույա Փառք Հիսուսին Նայեք սիրելինս իմաստության սկիզբը Տիրոջ երկյուղն է Փառք Աստծո եւ ամենասուրբին ճանաչելը հանճար Երբ որ ես ունեմ Աստծո երկյուղը եւ ձգտում եմ ճանաչելու նրան Աստված ինձ հանճար է տալի որ ես ճանաչեմ նրան Որտեղ ամեն մարդ ինչ գիտի Աստծո կամքի մասին Աստծո ճանապարհների եւ նրա առաջնորդության մասին Հալելույա Ու տեսեք ինչ կարևոր խոսք որ Աստված դրել է իմ սրտի մեջ որ ես քեզ ասեմ հալելույա Աստված ասում գիտես ասում է երբ որ դու կճանաչես ինձ երբ որ դու իմ երկյուղը կունենաս այն ժամանակ քո օրերը ինձանով կշատանան Ով ուզում կյանք ունենա սիրելիս նայեք ասում է ինձանով քո օրերը կշատանան Եվ քո կյանքի տարիները կավելացնես Այսօր դու ես քո կյանքի տարիները ավելացնողը քո որոշումներով Հալելույա Փառք Հիսուսին
Այսօր շատերը ուզում են կյանք ունենան ավելի երկար տարիներ ապրեն, երկրի վրա որի շուտ բաներ անեն, հալելույա, Աստված ասում է, Աստված ասում է, որտեղ քո օրերն ինձանով կշատանա, եւ քո կյանքի տարիները կավելացնես, Փառք Հիսուսին, ում հետ, միթե Աստված կիսատ կարա թողի իր ծրագրերը, եթե նա ծրագիր ունի իրականացնելու քո հետ, եթե լսեք կատարեք, ապա ձեր աթոռը հավիտյան կդարձնեն, եւ մենք հետևում ենք նպատակին, հասնելու վերին կոչումներին, մենք հետևում ենք Քրիստոսին եւ բռնված ենք նրանից, եւ այսօր քո հերթն է բռնելու նրանից, ոչ թե բռնված լինի աշխարհից ինչ-որ բաներից, այլ բռնիր Քրիստոսին, գիտես մի հետաքրքիր բան, որ հիմա իմ հոգու մեջ եկավ, հալելույա, ես նայում եմ, ձկնորսը գնում է ձկնորսության, եւ նա հավատում է, որ այդ օրը ձուկ կբռնի, եւ ինքը նախապատրաստում է այդ ամեն ինչին, որտեղ գիտես, առանց կարգի, առանց այդ հարմարությունների ձուկ չի բռնվի։ Եթե դու եկել ես բռնես Հիսուսին, ապա դու պետք է պատրաստ լինես, դու պետք է իմանաս, ոնց կարող ես նրան գտնել, ոնց կարաս նրան բռնվես։ Հալելույա։ Ուստի ասում է, Աստծո երկյուղը եթե ունես, հալելույա, իմաստության սկիզբը Տիրոջ երկյուղն է, եթե դու Տիրոջ երկյուղն ունես, իմաստությունը հեռու չի։ Հալելույա։ Եվ ամենասուրբին ճանաչելը հանճար։ Ես գիտեմ, եթե ես չիմանամ, ձուկ բռնելու ձևը, ես ձուկ չեմ կարա բռնել, եթե ես չիմանամ Հիսուսին գտնելու, Հիսուսին փարվելու, Հիսուս հետ լինելու ձևը, ես չեմ կարա մոտենամ նրան։ Փառք Աստծո, այսօր Աստված քեզ ճանապարհ է տվել, նա հագցրել է քեզ իր սպառազինությունը։ Եվ այսօր ես տեսնում եմ, որ կրակոտ նետերը ուղղված են ում դեմ։ Աստծո խոսքը զգուշացրել է մեզ եւ նա ասել է սատանայի կրակոտ նետերը կհանգցնեք, չեն հասնի ձեզ։ Ոնց? Որպեսզի կարող լինեք սատանայի կրակոտ նետերը հանգցնել։ Ոնց? Ինչու եք թույլ տալի, որ այդ կրակոտ նետերը մոտենան ձեզ, հագեք սպառազինությունը եւ նրան չեն մոտենա, չէ որ Աստծո խոսքը ասում է եւ դա հավատքով ընդունվում է։ Փառք Հիսուսին։ Առակաց 10 Հալելույա։ Երրորդ խոսքից Տերը չի թողին, որ արդարի հոգին սովի։ Կարաս ասես Տերը չի թողի, որ իմ հոգին սովա։ Արդարի հոգին սիրելիս։ Նորից եմ ասում, Տերը չի թողնի, որ արդարի հոգին սով ունենա։ Բայց արդարությունը Հալելույա, Փառք Հիսուսին։ Ես ուզում եմ երկրորդ խոսքին վերադառնամ, հալելույա, ասում է անօրենություն գանձերը օգուտ չունեն, բայց արդարությունը ազատում է մահից։ Կարաս ասես, արդարությունը ազատում է մահից։ Եվ Տերը չի թողի արդարի հոգին սովի։ Փառք Հիսուսին։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Եվ ես գիտեմ սիրելիներս, որ այսօր օրն է, որպեսզի մենք Քրիստոսին բռնած լինենք եւ նրա հետևից շարժվենք եւ հաղթենք մեր կյանքերում։ Հալելույա։ Ասա Աստված խոսում է։
Հիսուսը խոսում է մեր ականջներին։ Եվ ես հավատում եմ, երբ որ մենք լսում ենք այսօր Աստծո խոսքը, դրանից հետո մենք տեսնելու ենք Աստծո շարժը, նրա Սուրբ Հոգու շարժը մեր կյանքերում։ Մենք տեսնելու ենք այն հրաշքները, որ Տերը ոչ թե միայն ասում, այլ նաև անում է։ Փառք Հիսուսին։ Փառք Հիսուսին։ Արեք բացենք Ղուկաս 7-րդ գլուխ։ Եվ առաջին խոսքից ասում է. «Եվ իր բոլոր խոսքերը ժողովրդի ականջներին խոսելը կատարելուց հետո մտավ Կափառնայում»։ Լսում եք։ Եվ երբ որ իր բոլոր խոսքերը ժողովրդի ականջներին խոսելը կատարելուց հետո մտավ Կափառնայում։ Ասա Աստված իր խոսքերը այսօր խոսել է իմ ականջներին։ Դու հավատում ես, որ Հիսուս այսօր ինքը խոսած քո ականջներին եւ մտավ Կափառնայում։ Նայեք, լսեք, սիրելիներս։ Եվ դեռ գիտես ճանապարհին էր, ում հետ ենք մենք, ում ենք բռնել Հիսուսին։ Հալելույա։ Մենք նրա հետ ենք գնում։ Մենք լսում ենք եւ գնում ենք նրա հետ, տեսնելու այն հրաշքները, որ նա գործում է։ Եվ այսօր համարի, եթե դու կարիք ունես, իմացի, մենք գալիս ենք քո տուն Հիսուսի հետ։ Ասա Հիսուսն այսօր գալու է իմ տուն։ Եթե դու միաբան ես հիմա, եթե դու քեզ համարում ես արդարացված, Աստծո զավակ։ Հալելույա։ Եվ մի հանրապետի ծառա հիվանդացած մեռնելու մոտ էր, որ պատվական էր նրա համար։ Լավ լսեք, պատվական էր նրա համար։ Փառք Աստծո։ Գիտես Աստծո խոսքը ասում է բարեխոս ունենք երկնքում։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսին, որ ամեն օր մեր համար բարեխոսում է։ Դու այստեղ ես։ Հալելույա։ Այս ծառան հանրապետի համար պատվական էր, բայց ընկել էր այդ փորձության մեջ, մահանում էր, բայց իր Տիրոջ համար պատվական էր։ Փառք Աստծո։ Գիտես, երբ որ այստեղը Տերը տվեց ինձ, ես զարմացել էի, հալելույա։ Արդյոք դու քո Տիրոջ համար արժեք ունես։ Թեկուզ գիտես ճշմարտ ես, թեկուզ ընկած ես, թեկուզ հիվանդ ես, արդյոք դու արժեք ունես։ Եթե դու արժեք ունես Աստծո համար, եթե դու այդ պատվական ծառանն ես ասում, իմացի Հիսուս այսօր քո համար խոսք ունի ասելու։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Եվ նա Հիսուսի համար լսելով հրյաներից ծերեր նրա մոտ ուղարկեց, նրան աղաչելով, որ գա իր ծառային ապրեցնի։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Ասա Աստված այսօր ուղարկելու է իր սուրբ հրեշտակներին։ Նորից ասա, այսօր Աստված իր սուրբ հրեշտակներին ուղարկելու է, որ ինձ ապրեցնեն իմ բոլոր ճանապարհների մեջ։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Կարաս ասես փառք Հիսուսին։ Խնդրում եմ ասա, որ գա ապրեցնի։ Դու պատկերացնում եք ինչ հավատք եք։ Ինչ հավատ, լսեց Հիսուսի մասին։ Քանի անգամ ենք մենք լսել Հիսուսի մասին։ Եթե դու լսել ես Հիսուսի մասին, բարձրացրա ձեռքերդ։ Հալելույա։ Լսեց Հիսուսի մասին, ծերերին ուղարկեց, հալելույա։ Եվ խնդրվածքը բերեց, ինչի չեք աղոթում, ինչի ձեր խնդրվածքները չեք ուղարկում։ Ես նայում եմ, գիտես, մեր էջի վրա գրած աղոթների կարիքը, միթե դուք աղոթքի կարիք չունեք։ Մենք ունենք աղոթքի թմեր, նայում եմ աղոթքի թմերի մեջ, չկա մեկը, որ գրի կարիքը։
Տեր իմ Աստված, ես այսօր ունեմ աղոթքի կարիք։ Ես խնդրում եմ Տեր իմ Աստված, ես ունեմ Տեր, որ ինձ համար աղոթեն, հալելույա։ Ես ունեմ մարդկանց աղոթքի կարիքը Տեր, Փառք Հիսուսին։ Դե չէ, նենց ստացվել, որ մենք սաղի համար կաղոթենք, բայց մեր համար պետք չի աղոթել։ Ոչ, սիրելիներս, Պողոսն էր ասում, մեր համար էլ աղոթեք։ Պետրոսն էր ասում, մեր համար աղոթեք։ Հալելույա։ Եթե դու օրհնված ես, ասա ամեն։ Հալելույա։ Նրանք էլ Հիսուսին մոտ եկան նրան թախանձով դավաճում են և ասում, թե արժանի է նա, որ այս անես նրան, հալելույա, Փառք Հիսուսին, արժանի է նա, որ դու Տեր իմ Աստված քո հրաշքը տանես։ Ես ասում եմ Հայր, քո Սուրբ Որդի Հիսուսի անունով, քո ժողովուրդը արժանի է, որ նրանց հրաշք անես, որ բժշկես, զորացնես, ազատագրես Տեր իմ Աստված։ Հալելույա։ Երբ ես դու ամբողջությամբ նվիրվում ասում և խնդրված գտնում, երբ որ տեսնում ես մարդը արժանի է։ Գիտես Հակոբոս գլխի մեջ գրած ասում է, եթե չի տարե դեպի մամերքը, ապա այդ ժամանակ աղոթեք, իսկ կան մարդիկ, որոնց համար մի աղոթեք, անարժաններ, դու գիտես, որ կան նաև անարժաններ, որ նրանց արժանի էլ չեն, որ Հիսուսը նրանց համար գործանի։ Բայց այսօր Աստծո ժողովուրդը արժանի է հրաշքը Աստծո ընդունելու։ Փառք Հիսուսին։ Փառք Հիսուսին։ Քո ազգին սիրում է և ժողովրդին նա շինեց մեզ համար և Հիսուսը նրանց հետ գնաց, երբ որ նա տանիցը տակավին շատ հեռու չէր, հարուրապետը բարեկամներ ուղարկեց նրա մոտ և ասեց նրան, հալելույա, ասա բարեկամներ, գիտես ոչ թե անծանոթ մարդիկ, այլ բարեկամներ, որոնք Հիսուսին հաճելի էին։ Դրա համար այսօր մեր աղոթողները բարեխոսական աղոթք են բարձրացնում և նրանք կարող են քո խնդրվածքը աղոթքով հասցնել ասում։ Հալելույա։ Դրա համար այսօր ես շատ եմ կարևորում մեր աղոթքի ծառայությունները և Աստված օրհնի բոլոր այն ավագներին, ովքեր այսօր աղոթքը վարում են Հիսուսի անունով և այդ թմի անդամներին բոլոր։ Ուղարկեց նրան մոտ և ասեց նրան, Տեր մի օգնիր, որտև արժանի չեմ, որ իմ հարկի տակ մտնես։ Նրա համար ես իմ անձնել արժանավոր չհամարեցի քեզ մոտ գալու, այլ խոսքով ասիր և ծառաս կբժշկվիր, հալելույա։ Դու հավատում ես, որ Աստծո խոսքը կարա փոխի ամեն բան։ Չէ որ մենք կարդում ենք, չէ որ մենք լսել ենք։ Գիտես 100,000 անգամ լսել ենք այս խոսքը։ Մենք կարդացել ենք այստեղը, միայն մի խոսք ասա Տեր։ Դու հավատում ես, որ նրա մի խոսքը կարա փոխի ամեն բան։ Գիտես այդ հարուրապետը բարեկամներ ուղարկեց, ասեց մի օգնի Տեր, բայց միայն մի հատ խոսք ասա։ Մի խոսք։ Արեք հավատանք, որ Աստված մի հատ խոսք կարա ասի և մենք լինենք բժշկված, ազատագրված, օրհնված, մի խոսք։ Մի մտածեք, որ գիտես հազարատ բաներ են պետք, ոչ մի խոսք ներերիք։ Եվ այսօր մեր կյանքերի համար մի խոսք կա պետք Հիսուսից։ Եվ այդ խոսքը տրվում է, հալելույա։ Նա չի ուշանում, որտեղ նրա մոտ եկան բարեխոսներ։ Եվ այսօր եկեղեցու մեջ գործում է բարեխոսների մեծ խումբ։ Հալելույա, միացիր։ Ես քեզ կոչ եմ անում, սիրելի քրիստոնյա, միացիր աղոթողներին։
Եվ քո ձայնը բարձրացրա Փառք Հիսուսին։ Որտեղ ես եմ իշխանության տակ դրված մարդ եմ, որին ձերի տակ զինվորին ունիմ եւ Աստծան ասում եմ գնա եւ նա գնում է եւ ուրիշին եկ եւ գալիս է եւ իմ ծառային այս բանն արա եւ անում է։ Եվ Հիսուսը այս լսելով զարմացավ նրա վրա եւ դարձավ իր հետևից գնացող ժողովրդին ասեց. ասում եմ ձեզ մեջ էլ այդպիսի հավատ չգտա։ Եվ այն ուղարկված մարդիկը, բարեխոս մարդիկ, դու այստեղ ես, եւ այն բարեխոս մարդիկ, երբ որ հետ գնացին, հալելույա, փառք Հիսուսին, մենք տեսնելու ենք, եթե կա հավատք, եթե կան բարեխոսներ, հրաշքը չի ուշանալու։ Փառք Հիսուսին, եւ մենք շատ անգամ տեսել ենք Աստծո հրաշքները, մենք տեսել ենք մեր աղոթքի պատասխանները։ Հալելույա։ Եվ այն ուղարկված մարդիկ հետ դառան տուն եւ հիվանդ ծառային, կարաս ասես հիվանդ ծառային տեսան բժշկված, եւ մենք տեսնելու ենք արժանի ծառաներին բժշկված, ազատագրված, մաքրված եւ սրբված։ Հալելույա, փառք Հիսուսին։ Հիսուսը ոչ մեկի մոտով անտարբեր չի անցնում, արեք բռնենք նրան։ Հալելույա։ Եվ տեսեք շարունակությունը ասում եւ հետեւյալ օրը եղավ, որ նային ասված քաղաքներ գնում եւ նրանք գնում էին նրա աշակերտներից շատերը եւ շատ ժողովուրդ։ Նրանք բռնել էին Հիսուսին։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Եվ մենք այսօր տեսնելու ենք, որ մեր Աստված գտած եւ ողորմած Աստված է։ Ով հավատում, որ մեր Աստված գտած եւ ողորմած Աստված է, որ նրա ողորմությունն ու գտածությունը հավիտյան է, հալելույա։ Եվ երբ որ մոտեցավ քաղաքի դռանը, դեռ քաղաք չմտած, ահա մեռել էին դուրս բերում իր մոր միածնունդ որդին։ Եվ նա որբևանի էր, եւ քաղաքից մի մեծ բազմություն կար նրա հետ։ Գիտես, սաղ արդեն թաղել են այդ ջահելին, արդեն սաղ արարողությունը արված էր, մնացել էր տանեին ու թաղեին, եւ սաղ արդեն պատրաստված թաղման էին գնում։ Գիտես, Հիսուսը չի գալի թաղման, Հիսուսը թաղման արարողությունը փոխող Աստված է։ Հալելույա, փառք Հիսուսին։ Բոլորը պատրաստ գնում էին թաղման։ Ու եկավ Հիսուսը։ Ասա Հիսուսն եկել է։ Հիսուսն եկել է։ Եթե դու պատրաստվել ես ինչ-որ մի բանի, ես եմ ինչերի, հա, ստեց արդեն մտածում ես, որ վերջ, Հիսուսն եկել է սիրելիս։ Հալելույա։ Տերը եկել է։ Հալելույա։ Եվ Տերը նրան տեսավ գթած նրա վրա։ Ասա Տերը գտած եւ ողորմած է, Տերը տեսավ այդ թաղման արարողությունը, տեսավ այդ երիտասարդի մորը եւ գտած։ Ինչ ես մտածում, Աստված չի նայում քեզ, միթե Աստված չի գտամ քեզ։ Եվ մոտ եկավ դագաղին դպավ եւ տանողները կանգնեցին։ Դու այստեղ ես, մեռելին տանողները կանգնեցին։
Եվ ասեց. Երիտասարդ քեզ եմ ասում վեր կաց։ Ասա ամեն մեռած բան։ Հենց հիմա ասա ամեն մեռած բան Քրիստոսը կենդանացնում է իմ կյանքում։ Հալելույա։ Եվ ես պետք է կենդանի ձևով վարվեմ։ Հիշում եք, երբ որ մեկ եկա մոտեցավ, ասես թույլ գնամ հորս թաղեմ, ասես թող մեռելներ իրանց թաղեն։ Մեզ մոտեցել է Աստված եւ մեզ կյանք հատվել։ Մենք մեռած էինք, բայց Քրիստոսով կյանք ստացանք։ Նա մի օր գտած մեր վրա։ Նա ասեց վեր կաց։ Եվ այսօր բոլորը պետք է տեսնեն, որ դու մեռած էիր, բայց այսօր կենդանացած ես։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Փառք Հիսուսին։ Եվ մեռելը վեր կացավ, նստեց եւ սկսեց խոսել եւ նրան տվավ իր մորը։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Եվ նա կյանք տվավ այդ երիտասարդին եւ տվեց իր մորը։ Փառք Հիսուսին։ Եվ այսօր որ նա սիրելիս, թող քո արդարությունը Աստվածանից գա։ Խնդրի վերինները եւ այն ինչ որ քեզ այսօր պետք է Աստված կտա։ Հալելույա։ Բռնիր Հիսուսին եւ քալի նրա հետևից։ Արա նրա կամքը եւ հաճելի լինի եղի նրան, որտեղ միայն դրանով դու կարաս շահես նրան։ Եվ ամեն բան աղտ համարեցի, որպեսզի Քրիստոսին շահեմ։ Ասա իմ հետ, ամեն բան աղտ եմ համարում, որպեսզի Քրիստոսին շահեմ։ Հալելույա։ Թող Տերը օրհնի քեզ, զորացնի քեզ եւ իր օրհնված։ Եվ ես նույնիսկ քեզ կոչ եմ անում, միացիր աղոթքի խմբերին։ Եվ քո հավատքի արտահայտությունը այսօրվա խոսքի նշանակությունը գերեվ այսօր երեկոյան, աղոթքի ժամին։ Եվ ես խնդրում եմ մեր աղոթքի խմբերին, այլ ոչ թե սահմանափակ աղոթքի մեջ մտնեք, այլ մտեք այն մյուս ծրագրերի մեջ, եւ մենք այսօր ամբողջ եկեղեցով երեկոյան կաղոթենք, հալելույա, փառք Հիսուսին, թող Աստված օրհնի ձեզ, եղեք օրհնված մեր Տեր Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։